7 օրը համբարձումն էր որ դոնեցինք արտիրոջը ով գիտե ինչս էլ համբարձում Հիսուս ելավ երկինք չէ հարություն արավ 40 զադիգի օրը հարության օրը 40 օրը դո ելավ երկինք ինչպես ելավ Հիսուս երկինք ասո գիտե խոսացանք իրար հետ ինչպես ելավ Հիսուս երկինք Savanov? Esa geldi Savanov zatkıvetsav yelav esas. Ayo amen. Verna etsan. Es masa gartan. Uzun mu ki es masa gartan? Kors arakilot megin meç. Es masa gartan. Aslı mer yekpayrat mi anlaşacağım? Uruş misin? Այստեղ գրված է առաջին հատվածը որ պիտի գարտանք կորս արակելուց 1:9-11 եւ ֆրանսերեն գրված է եւ հայերեն որպես ամեն մարդ ունենան իրենց արժե 9:11 նայեցեք ինչ կսի Եվ երբ այս բաները ըսավ մինչ անոնք աշակերտները գնային Հիսուս համբարձավ Ամմը զանիգա անոնց աչկերեն ծածկեց ինչ որ ըսիք Եթե աչկերին դնգած դեպի երկինք գնային, անոր յետևեն, ահա երկու ջերմակ հանտեսներով մարդ իրենց կով գայնեցավ աշակերտներով։ Որոնք ասին, ով Գալիլեացի մարդիկ, ինչու գայներ դեպի երկինք գնայիք, այն Հիսուսը, որ ծեզմե երկինք համբարձավ, այսպես բիդի կա։ Ինչպես դեսակ անոր երկինք երթալ։ Հիսուսի երկինք երթալը Երևելի էր մարմինով էր հոգիով չելավ երկինքը եւ այդպես որ ելավ այդպեսալ ուրեմն երթալուն նպատակը վերադառնալն է ամեն Հիսուս ելավ երկինք ուրեմն համբարձավ որպեսի վերադառնա միչեւ հիմա օքեյ հարցումներ ցեզի բարձապես ինչու Հիսուս Ելավ երկինք։ Ինչու ծեր գարձիկով Հիսուս համբարձավ։ Շատ բաներ կա այստեղ, եթե մտածենք։ Մեր ընթերցումը, սուբկիրքին ընթերցումը, որ ընթերցել ենք, շատ բաներ հատվածներ կան, ես կգնամ նաև գարտալ Դանիելը, եկեք Դանիել երթանք, հետո գիտեսենք այս բոլորին հարցումները պիտի փորձենք բացատրել։ Դանիել 7-րդ գլուխի մեջ։ Մարգարեությունը 7-րդ գլխուն մեջ գրեցնեք համար 13-ից 14 Քիշերը դեսիլքի մեջ գտեսնեի գսե Դանիել թե ամբերով որդի մարդու նման մեկ գուկար մինչև հասավ անոր որ հավիդյան գենտանի է ու որդի մարդո անոր մոդեցուցին անոր իշխանությունը բադիվ ու թակավորություն դրվեցավ որբեսի բոլոր ժողովուրդները ասկերն եւ լեզուները անոր ծառայություն ունեն անոր իշխանությունը հավիդենական իշխանություն է որ պիտի չանցնի եւ թակավորությունը պիտի չավրի ահա ասիկ կսե մարգարեությունը դեսիլք տեսա Դանիել մարգարեությունը որ մեկը եկավ հիմա այստեղ Մեկնաբանություններ շատ կան, որ շատեր կարծեմ, որ Հիսուսի վերաթարցի մասին է խոսքը։ Միջած ճիշտ հակառակը, Հիսուսի հորոքով ելնելու մասին է խոսքը։ Մեկը եկավ, որ մոդեցուցին աթորին վրա նստողին։ Աթորին վրա նստողով է Հայրաստված։ Մոդեցավ իրեն, եկավ որդի մարդոն աշխարհեն, բարձրացավ, եկավ իրեն։ Եվ երբ եկավ գսե, բադիվ դրվեցավ։ Թակավորություն դրվեցավ։ Եվ բոլոր լեզուներին սկսան ծառայություն ունեն։ Այս արդեն հասկանում եք ինչ պատահում։ Հիսուս ելավ երկինք եւ այդտեղից սկսավ եկեղեցին եւ 40 օր հետո եկավ Սուրբ Օքին։ Հաջորդ համարը որ գրնանք դարձալ Եփեսացիի մեջ, ասի բարձրապես հիշեցում ցեզի Հիսուսի համբարձման մասին։
Եպես ասեցի մեջ, եթե գուզեք հետս երթալ, կրված է արդեն, հա, ուրեմն 1.21 Խոսքը Հիսուսի մասին է, եպես ասեցի 1.21 հստեղ ամեն կրված է հետևը, ամեն իշխանության և բերության և զորության և դերության վրա և ամեն անունի վրա որ գդրվի ոչ միայն այս աշխարի մեջ, հապա կալիքի մեջ ալ։ Եվ ամեն բան անոր ոտկերունդակ հնազանդեցուց և զանիգա որպես եկեղեցին գլուխը տրավ բոլոր բաներու վրա, եկեղեցին անոր մարմինն է, անոր լրումը, որ գլրացնե։ 20 համարը գսե, Քրիստոսին վրա կործ տրավ և զանիգա մերելներեն հարուցանեց և նստեցուց անոր աջ կողմը։ Երբ աջ կողմը նստավ, համբարձավ, հարություն առավ, 40 օրը դա համբարձավ, երբ համբարձավ նստավ, հալելույա, հորը աջ կողմը նստավ, և երբ որ նստավ, ինչ եղավ, իշխանություն, թագավորություն, ոտքերուն դակ ամեն ինչ տրվեցավ, լավ հասկացեք ինչ կբադահի, ամեն ինչ Հիսուսի ոտքերուն դակ տրվեցավ, երբ, որ, հալելույա, Հաջորդ համարն ալ գարտանք, հա չորրորդ գլխում դասը համարն ալ, չորրորդ գլխում դասը, անվոր իջավ, Հիսուսի մասին է խոսքը, նույն ինքն է, որ բոլոր երկինքներեն վեր ելավ, որպեսզի ամեն բան լեցնե, ամեն բան լեցնե, ամեն ինչ իր ոտքին դակ, նույն ինքն է, անվոր իջավ, ելավ, ինչու, ելավ, որպեսզի, նպատակ կա, ամեն բանի վրա իշխանություն ունենա, Հիսուսի համբարձումը շատ բաներ գնե։ Շատ անոր մասին չենք խոսիր, հարության մասին ավելի կխոսին, բայց հարություն առանց համբարձման զերո է, խաչը առանց հարության զերո է, համբարձումը առանց խաչի զերո է, խաչը առանց համբարձման զերո է, եւ այսօր բոլորին Սուրբ Օգի ուղարկելը առանց այս բաներում զերո է, կապված է։ Հիմա հարց, Փիլիպեցիսնալ երթանք, Փիլիպեցիսնալ երթանք, ոմսա համարները մեր աչքին առջևն են, 2:9, 2:9, անոր համար գսե, Աստված ալ Հիսուսին խիստ բարձրացուց, և անոր դվավ անունը, որ ամեն անունները վեր է, որպեսի Հիսուսին անունին ձնրատրեն, երկնավորները, երկրավորները, սանտանամարները, ամեն լեզու տավանից է Հիսուս Քրիստոս, դեր է հոր ազզո պարգնաչը։ Նպադակը Հիսուսի չուրգա, եթե չուրի համար էր, դեր որդ է, հասկացակ իմա, ալելույա, լույլ, բար, ուրեմն այս բոլոր միտքը գուզեմ այսօր քիչ մը խոսինք, և հետո մի քանի համարներ, որ նայեցեք, Հիսուս համբարձը, Հիսուսի համբարձումը, ինչ շահ կնե ինձի հիմա ստեղ։ Ուրեմն հարցումը ցեզի, ինչու Հիսուս համբարձավ, դրանեցեք, ինչ որ գիտենք, ամբողջ գիտեն եւս համարներից որ գարտացինք, ուրեմն Հիսուս համբարձավ, որպեսի սկսի մեզի համար դեղ պատրաստել, ամեն, ուրիշ, որպեսի Սուրբ Օգին ուղարկել, ամեն, ուրիշ, քանի որ ես բիդերտամ, մի ուղարկեմ, գնաց եւ հալելույա, ուղարկեց, ուրիշ, համբարձավ, քանի որ աշխարի վրա իր միսիոն վերջացրեց, կատարվեց, կատարեց, համբարձավ, քանի որ իր կորձ, իրեն դրված կորձը կատարեց, ամեն, շարունակենք, ուրիշ, ինչը, հա, ամեն, ամեն, բայց փորձենք, փորձենք, Աբրես, ինքը բացավ մեր ճանապարհը, այո, ինքը եղավ առաջինը, որ մենք հետևի։ Այստեղ կարևոր բան մգա, Հիսուսի հարությունը, համբարձումը, մեզ նաև գսեց է համբարձավ, որ մեր համար բարի խոսի։ Հայրազո աջ կողմը նստած, կբարի խոսի մեր համար, կմիջնորդի մեր համար, կբարի խոսի մեր համար, արդարացուց մեզ համար, կշարունակի արդարացնել իրեն հետևորդներին, որ գսեմ մեզ համար, լավ հասկացեք, բոլորիս համար չէ, իրեն հետևորդներուն համար է, Երանի բոլորս լայինք, բայց լավ գլավոր միշտ շեշտենք, որ օտոմատիկ չէ, քրիստոնյաներուն համար Հիսուս չի բարձրացավ, Քրիստոսի հետևորդներուն համար համբարձավ, հասկացաք, ամեն, տարբերությունը կարևոր է,
ըսիկ քիչ առաջ որ համբարձավ որ առաջինը ըլա գլուխը ըլա այո շարունակենք ֆիզիկական բարձրացումը փաստ էր այլես էլ ուզես հա ուրեմն փաստ էր որ ինք ելավ թե երկինք ֆիզիկական 500 դեսան այո ամեն ամեն ինչը ուրեմն բարձրացավ քիչ առաջ ասվեցավ այստեղ մի բան որ Հիսուս իր գործը վերջացուց ամեն բայց չմոռնակ որ իր գործը գադարյալ չվերջացավ դվավ իր աշակերտներուն որ գործը գադարելացնեն չմոռնակ այդ բանը իր բաժինը գադարեց մեղքերը հանեց հարություն արավ գաբեց սատանան եւ այնպես բոլորը արեց որ մենք չենք կրնա որ հիմա այս ինքը գադարեց մեզ դվավ ուրեմն իր գործի շարունակությունը մեկ խոսքով գրնան գսել մեզի դվավ այդ իշխանությունը որ իր գործը գադարենք որ փոքով որ պիտի դա դասորեդո Ամեն Այո Ամեն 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 Իբր օրինակ գադարյալ մարդու որ գադարեց իր ընտածքը եւ հորը աչքով մնստավ որն է մեր համար օրինակ որ ինքը ասիկ գլուխն է մենք իրեն հետևորդ ենք այդ ճամփու մեջ իբր մարդ Քանի որ լսել ենք շատ անգամ մարդիկ կսեն է նորմալ էր Հիսուս Աստված էր նորմալ էր որ մեղ չի կործեց նորմալ էր որ սուտ չի խոսեցավ նորմալ է որ չինգա քանի որ աստված էր հա ամեն բայց քանի որ մարդ էր նաև հա հա ուրեմն աբրես ուրեմն մեզի օրինակ տվավ եթե ինքը միան աստվածը լար մենք չենք կրդար ասել հիսուսի նմանվենք բայց քանի որ մարդ եղավ մենք կրնանք ասել հիսուսի նմանվենք ամեն ուրիշ բանը որ ասենք ասինք իջ առաջ հիսուսի համբարձումը Եթե գարտացիք քիչ առաջ, ասե առաջին Հովաննուին, առաջին Գորինթացից 15-ի մեջ գրված է չենք գարտացած, որ գսե իր ճշնամիներուն իր ոտքին դակ պատվանտան անե, անոր համար համբարձավ։ Համբարձավ, որ ճշնամիները իր ոտքին դակ չզմեցնե։ Մեկ խոսքով համբարձումը իր հաղթությունն է ճշնամիներու հոգևոր աշխարհի վրա։ Այո։ Բարձրացավ ինչպես քիչերցին պատրաստելու համար նաև իր երկրորդ կալուստը։ Համբարձավ Թադաստանը պատրաստելու համար։ Քանի որ Թադաստան միտը լա երբ որ վերադառնա։ Ուրեմն համբարձավ որբեսի իր վերադարձը պատրաստե։ Ես մտածել եմ իմ այս գեդերը որ գսեմ, սկսա մտածել որ Հիսուսի համբարձում, օքեյ, այս բաները եղավ։ Վասն ինչ։ Վասն մեզ այս բոլորը մեր համար ուրեմն երբ որ ես կհավանամ Հիսուս Քրիստոսի համբարձման դիմացը ուրիշ բան պետք է ասեմ համբարձավ որ ես երեկետ հիմա պիտի ասենք դա երեկետ համբարձավ որ ես օրինակ որ ես իրեմ հետևեմ որ ես հաղթական լինեմ որ ես Հիսուս բարգավի համբարձավ որ ես պատրաստվին համբարձող յանքին երկնքի յանքին ազոտակապորջան համբարձավ մեզ պատրաստելու երկնայինին համբարձավ որ մեր աչքերը միշտ հաղթողին դառնան Հոն կնած, որ իրեն նայինք։ Եթե մենք հոն չերտար, իրեն չէին նայեր։ Եթե իրեն չնայեինք, իրեն չնայինք, մենք կբարձրվինք այս աշխարհին։ Եթե չգնար Սուրբոգին։ Եվ այո, այս բոլորը Սուրբոգին հետ կգապենք, հա։ Կարշապատ Սուրբոգի մասին մի քիչ ավելի գխոսանք, որ իր ճաշտոնը ինչ է։ Բայց այստեղ կարևոր է, որ ժողովուրդ ամենակամ հարցն, որ համբարձավ այս քիչ առաջ գարտացին եւ եսասեցի մեջ, որ եկեղեցին քլուխը ըլա։ Ես իբր հովիվ, գսեմ ես չեմ հովիվը։ Հիսուսն է։ Ամեն։ Ես իմ ցանկից դերը չեմ։ Հիսուսն է։ Ամեն։ Անցած շաբաթը ինչ, միչեմա մի քանի նրանալ կգարձեն, որ այդպես է,
որ Հիսուս իմ բրգիչն է, հալելույա, փառքես բրգեց ինձ, բայց Հիսուս նաև իմ դերն է, ինձ հրամայողն է, իմ գլուխն է, իմ փակավորն է, իմ իշխողն է, ինձ ասողն է, ինձ գտնեցնողն է, ինձ հանդիմանողն է, քանի որ թակավորն է։ Չադ մարդիկ թակավորությունը գուզեն Հիսուսի, բայց ոչ թակավորին։ Հասկացաք միտքը։ Թակավորության բոլոր օրդնությունները, բժշկություն, օրդնություն, հալելույա, երգին, պարք, ես հալելույա, բոլորը ուզում ենք, բայց թակավորին շատ չէ, քանի որ թակավորը գխանգարեն ես։ Չստացիր։ Թակավորության գլուխը թակավորն է։ Թակավորության մեջ մտնողը թակավորին համար կմտնե, ոչ թե թակավորության համար կմտնե։ Ես թակավորին կսիրեմ, անոր համար իր թակավորության մեջ կապրիմ։ Եվ ոչ թե թակավորությունը կսիրեմ, ես թակավորին կսիրեմ եւ իր թակավորության մեջ կապրիմ։ Համբարձողին կսիրեմ եւ հարբածրան կյանք կապրիմ, մեկ խոսքով երկնային կյանք կապրիմ, քանի որ համբարձավ իմ համար։ Ամեն դետրոնը նպատակը քրիստոնյային, այդ է որ գսե ինչպես ելավ այդպես պիլիկա։ Հիսուս արասավ, կացեք սպասեք սուրբոգին, իմ վագաներից մի դլակ եւ այլան եւ այլան։ Նպատակը այդ է որ հավատացյալը համբարձողին նայելով համբարձողին պես ապրի։ Համբարձավ իմ համար, մեր համար, եկեղեցին համար։ Եվ ես եկեղեցին անշուշտ կներկայացնեմ իր թակավորությունը։ Եկեղեցին այն չէ, որ ճշմարտության խոս, 50-ական, 100-ական, ավենական, մկրտական, ինչ գիտեմ, այս ականները երևի, եկեղեցին ինչի։ Եկեղեցին այն դեղն է, որ Հիսուսի թակավորությունն է, եւ գլուխը Հիսուսն է։ Համբարձավ եւ մենք կմտնենք այդ թակավորության մեջ, քանի որ թակավորին կընդունենք իբր իմ թակավորը, մեր թակավորը։ Հալելույա, միջեմա։ Երկար չէ խոսքս, բայց գուզեմ բարձրապես հիշեցնել, Հիսուսի թակավորությունը մեր համար է։ Նորեն գսեմ, առանց խաչի թակավորություն չի գա, առանց խաչի հարություն չի գա, առանց խաչի համբարձություն չի գա։ Մեր քրիստոնյական հավատքին հիմքն էլ են մեկն է։ Համբարձումը այն չի, որ մենք երկենք, համբարձում լայլա, ջաննան լայլա, այն չի։ Համբարձումին մարդիկ հարիս է գտնեն, ուրիշները գերտան, ուրիշները պանգանեն, ուրիշները բդույտի գերտան, պիկնիկ գերտան, այախպեր համբարձումը լավ լսի, վիճակը կգցեն, հա, համբարձումը գամբխմեն ուրիշներ, համբարձման նպատակը, որ այդ որ դու գանկնես, ասես, որ քո դերդ այո իբր մարդ հաղթեց եւ նստավ հոր աջ կողմը, եւ ինչպես ելավ այդպես պիտի վերադառնա, բայց մինչ այդ մենք եկեղեցի իր թակավորության տակ կապրենք, մինչ իր վերադարձին։ Այո, եւ այդպես պիտի կա։ Եվ հիմա այդ արգուզեմ ասեմ, երգնքում հորը աջ կողմը նստած, այո, իր մարդկային մարմինով, չմոռնակ, մեր ներկայացուցիչը, մինչև այն օրը, որ մենք ալ միանանք իրեն, մեր ներկայացուցիչն է հորը աջ կողմը։ Եթե որ գսի գբարի խոսի իմ համար, գսի ես իր ներկայացուցիչն եմ, ես իր համար, իր մով, հասկանա, իմ ներկայացուցիչս է երկնքի թակավորության մեջ, հոր աջ կողմը նստած։ Գնամ 3 համար ցեզ հետ կարդալ։ Անոնց որ գետա քրքրի գողոսացիս 3:11, հա, այստեղ քրված է, հա, 3 ներողություն 1, 3 1-ից 5, հալելույա, Իսուս համբարձավ իմ համար, ուրեմն, գրնամ կարդալ այս համարը, պատրաստ եք ժողովուրդ, արդ եթե Քրիստոսին հետ հարություն արիք, իճարաչ ուսինք, մերանք Քրիստոսին հետ թաղվեցանք, այս մգրդությունն է, Քրիստոսին հետ հարություն արինք, իր հարությունով, հիմա գսե, եթե հարություն արի, լսել է, վերստին ծնված ես, եթե վերստին ծնված ես, ասոր մասին խոսեցան երդասատները այսօր, 5-7 օրը մենք զումի ժողովի խոսեցանք, անցյալ գիրակի խոսեցանք,
ուսամ հարցեր գանցեր մեջ, որ եթե արդյոք վերստին ծնված ես կամ չէ, չեմ գիտերտուն գիտես, եթե վերստին ծնված ես կսե, վերի բաները փնդրեցեք. Համբարձավ Հիսուս վեր ելավ, որպեսզի մենք, ինչպես իր նման մերանք, մեր հին յանքին ապաշխարություն, ինչպես իր նման թաղվեցանք, անալ մկրտություն, ինչպես իր նման Սուրբ Օգիով հարություն արինք, վերստին ծնունդ, իր նմանալ համբարձեք, վերը նստեցեք, վերի բաները մտածեցեք, գսե վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, այս է համբարձումը, իր հետ, իր պես, իր նման, իր համբարձումը ինձ կսե, ես հոն եմ, թունալ հոն ես, վերը նստիր, վերստին ծնվածին կսե, եթե մեկը վերստին ծնված չէ մեր մեջ, իրեն կսեմ նախաբ աշխարհ է, Հիսուսը ընդունիր, Սուրբ Օգին կա, մենք մը փոխվիր տեսնենք, իրական փոխվեր ես, ոչ թե փերանացի աշխարհ ես, նա ժամանակ դուրնանք տեսնենք, քանի որ այլևս ես էդ եմ անում ժողի գեղեցիկի մեջ, այդալ պիտի անեմ, ժամանակ պիտի դամ, քանի որ խոսքով շատեր խապեցին ինձ, հիմա ժամանակ, հա, դիրոջը խապեցին, մեզ էլ խապեցին, խնդիր չէ, դիրոջը գիտեր, մենք չէինք գիտեր, խապեցանք, բայց դիրոջը գրտա, դերեք, չի խապեցան, մենք խապեցանք, ալելույա, մենք խապեցանք, դոգանոր համար պիտեսենք, մեկ տարի, երկու տարի, երեք տարի, առանց մգրդության, հադե, ապրիր, նայիմ, դեստեմ, գա պամմը մեջը, ոչ թե չի գա պամմը մեջը, մեջից էդ պամը դուրս պիտել է կամ պիտի չել է, ալելույա, Եվ ինչու ուրեմն երբ որ մեկ վերստին ծնունդ ունի, երբ որ իրական վերստին ծնունդ ունի եւ բդուղները Սուրբ Օգին գերեւնան, արդեն գերեւնա, երբ որ բդուղները գերեւնա, ուրեմն իրեն գսենք որ նայ Հիսուսի պես թաղվիր, Հիսուսի պես հարություն առ, Հիսուսի պես համբարձիր մեկ խոսքով. Երբ որ գսե վերի բաները փնտրեցեք, ներողություն, մենք մարմինով երկինք չենք կնար ելնել հիմա, բայց մեր հոգիով կգնանք ելնել երկինք։ Հիմա ով գսե ամեն, երբ որ գսե վերի բաները փնտրեցեք ուր նստերը Վերի բաները փնտրել ինչ, ասել է վերի աստվածային հոգևոր բաներով սպաղվին, ուր Հիսուս նստեր է աջ կողմը, հորը աջ կողմը, ասել է որ քո միտքը, խելքը, գլուխը, կենտրոնացումը ըլլա հոգևոր համբարձող Հիսուս Քրիստոսի պես համբարձող յանք ապրելու, ոչ թե մեր նման աշխարհային բաներով սպաղվել, ալելույա, այստեղ արդեն զղջալիք բան կա, ժամերով մեր մասին կմտածենք եւ 5 րոպե գաղութենք, ժամերով մարմինիդ մասին կմտածես քույրիկներ եւ 2 րոպե գաղութես, հարցը հետեւյալն է, դու վերի բաներու մասին երբ ես մտածում, շատեր գսեն հենե գնանք վեր ելենք, գնանք Ես վիճակով վեր չես ելնելու դու։ Ես վիճակով վեր չես ելնել։ Եթե վերստին ծնունդ ունի գս այստեղը, Քրիստոսին հետ հարություն առած ես, վերի բաները փնտա, համբարձա որպեսի թունալ համբառնաս, մեկ խոսքով մենք կսենք հարություն արինք, մերանք իր հետ, թաղվեցանք իր հետ, չէ՞, կսենք, կարտացինք սրեղը, ամեն, է հիմա կսենք համբառնանք իր հետ։ Կրված չէ այստեղ, որ համբարձանք իր հետ, կրված չէ համբարձում, բայց կրված է վերի բաները փնտրեցեք, իմ համար այս համբարձումն է, ես համբարձել եմ, որմը Հիսուսի որքա անշուշտ մարմինով պիտի համբարնամ, ալելույա, օթերու մեջ պիտի մավորենք, պիտի թրինք, ալելույա, չեմ գիտեր ինչ մարմինով վերը պիտի լամ, բայց պիտի լամ, բայց հոգիով գրնանք վերի բաները փնտրել, ուր Քրիստոս նստած է հորը աջ կողմը, Ամեն, ամեն, ես իմ մասին, հազիվ ես իմ մասին կմտածեմ, ապրես, դերը որդի, մենակ չլինեմ, այո, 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 գսկ անշուշ, գիտեմ որ դու ես, ինչ է, վերջը պիտես ես չէի պիտես հետո որ սխալներ դասված դու ես, պիտես ես չէի, ալելույա, վերի, մտի գնենք շարունակենք աղջիկներ, երդասատներ մանավանդ դուք, մանավանդ երդասատները, վերի բաները մտածեցեք, Վերի բաներուն վրա մտածեցեք, ծեր դունի հայելիները քանդեցեք, փշրեցեք, վերի բաներուն մասին մտածեք, ես եթե Պողոս առաքյալը լայ էստեղ կգրեի,
Շատ քու անցիդ վրա մի մտածեր։ Վերի բաներուն վրա մտածեր։ Վերի բաներուն, այսինք Ժողովուրդ ջան, ես չեմ ասում։ Գգարտամ, հա, չեմ կարոզել, գգարտամ։ Ընթերցում կնենք իրար հետ։ Վերի բաներուն վրա մտածեցեք, ոչ թե այս երկրի վրայիներուն։ Գհստագացնի մոսարակյալը։ Եվ մենք կսենք, որ մենք համբարձել ենք, մենք հարություն ունենք Քրիստոսով, ենք, հալելույա։ Չէ, վերի բաները մտածեք, Հիսուս համբարձավ, դունալ պիտի համբարնաս, ինքը խաչվեցավ, դունալ պիտի խաչվիս քո մեղքերուն, ինք թաղվեցավ, դունալ պիտի մկրտվիս, ինք հարություն ալավ, դու ես Սուրբ Օգիով պիտի լեցվիս, ինք համբարձավ, դու ալ պիտի համբարնաս։ Վերին բաները ո՞րն է, հարցում։ Վերին բաները ո՞րն է, վերին բաները մտածեցեք, ուր Հիսուս Քրիստոս նստած է հոր աջ կողմը, ոչ թե այս երկրի վրայիներուն վրա։ Վերի բաները ի՞նչ է ձեր գարձիկով։ Վերի բաները, գիտեք ի՞նչ է, ես մեկ բան ինձ կգրնամ ասել, մեկ նախատասությունով։ Վերի բաները մենք միամ մեկ բան կգրնանք տեսնել Հիսուսը։ Գիտեք ինչու։ Մնացած բաներից դեղյակ չենք։ Աստծո գաղտնիքներն են։ Բայց մենք մեկ բան գիտենք, որ մեզի գսվի։ Վերի բանը հաղթող Քրիստոս նստել է մեր համար գբարեխոս է։ Զոհված կարնուկը մեր համար նստել է, վերը կկարոզի, կբարեխոս է։ Դոնք այն Հիսուսին բանին մասին մտածել։ Ես մեկ բան եմ սովորում, որչափ Հիսուսը բդրես, անչափ կփոխվես։ Ոչապ Հիսուսը ճանաչես, անչափ կփոխվես։ Ոչ, քանի որ վերը հոնգա, մարդիկ կանգնես հավատացյալ ես, հա, Հիսուսի մասին բան մսե, բան մի չգիտեմ։ Ինչին հավատա։ Ուրեմն այստեղ վերի բաները, որ Հիսուսն ստերը որ աչք կողմը։ 3 համար 3, եթե կարելի է, վասնզը գսե, դուք մերակ։ Ով մերավ։ Ձեր յանքը բահված է Աստծո քով, ասերեք, իսկ յական քո եսըդ Հիսուսի քովն է։ Ամեն։ Երբ որ Հիսուսի նայիս, քու ինչը լալ պիտի դեսնես։ Հոն բահված ես դուն, հոն ես դուն։ Դու մեռած ես քո հպարտությունը, քո եսը, քո անձը։ Հալելույա։ Էլ չեն լսում, արդեն շատեր կան չեն լսում, քանի որ իրենց համար հետաքրքիր չէ։ Կանի որ մարդկային բաներ չեն գսեր, մարմինի մասին չեն խոսիր, փողի մասին չեն խոսիր, ինչ գիտնամ, ես քեզի գսեմ, որ դու մեռած ես, եթե Քրիստոսով մեռար, դու մեռած ես, դու չգաս, դու վերը, վերի բաները, վերը, վերի բաները, վերը, վերի բաները, դու ես մի ասա ազո արչեմ, դու ասա դու դեր, դու երբեք ես չգամ, ինքն է։ Համբարձել ենք մենք, մենք ունենք։ Անոր համար ամեն անգամ, որ գուզես վերի բաներու մասին մտածես, անչափ քո եսը ոչնչացու։ Քո եսը գտնին դապտար։ Ամեն անգամ որ վերի բաները գուզես մտածել, նայիր քո Աստված քեզի ինչ կսե։ Համբարձել ենք, հոգևոր ենք։ Երբ որ գսենք հոգևոր ենք, ինչ ասել է։ Հոնենք։ Հիմա խառնվել է հոգևոր բառը, կարծես եկեղեցականի մտքի ուղղա։ Ես հոգևոր եմ, ես եկեղեցի գերտամ։ Ինչ կապ չունի։ Եկեղեցիներ, եկեղեցի կացողներ կան, որ դժոխ պիտի դերտան։ Ամեն։ Ամեն։ Ոչ թե չես հավատում։ Եկեղեցի կացողներ կան ամեն գիրակի, որ դժոխ պիտի դերտան։ Եկեղեցի կացողով չէ, որ մենք դժոխ եղին դերտանք, այլ երբ Քրիստոսի հետ կկայենք, մենք եղին դերտանք։ Քանի որ ուր որ է ինք, մենք պիտի լինենք հոն։ Իրեն նման ապրելով, իր հետ, իր նման, իր փառքի մեջ։ Երբ Քրիստոս մեր յանքը հայտնվի, այն ամեն դուք իրեն հետ փառքով իր հայտնվի։ Հալելույա։ Զարմանում եմ, որ ես հավատացյալներ գտեստեմ այսօր, կամ հավատացյալ չագերդյալ գտեստեմ, գնայիմ իրենց կյանքին, իրենց խոսքին, իրենց գրիվներուն, իրենց նախանցներուն, իրենց հաջույքներուն, գսեմ ես մարդը Տեր այս աշխարի մեջ կապրի։ Եվ ես կփորձեմ, գսեմ Տեր ողորմե ինձի, որ ես այս աշխարի մարդ չլամ։ Բայկարե, աշճապտարի հավատքի մեջ եմ եւ աշճապտարի երթանեն ավելի այսպես կաղոթեմ։ Եվ մարդիկ կան նոր հավատքի մեջ կմտնեն, այսպես կգարձեն, որ ամեն ինչ եղավ։ Ժողովուրդ ջան, որչափ հավատքի մեջ ապրիս, անչափ դու պիտի տեսնես, որ դու ողորմած մարդ ես։ Դու պետք ունես Հիսուս Քրիստոսի նմանվելու։ Համբարնալ, ուր որ է ինք, ես ըլլամ հոն, ինքի է լավ, որ ես հաջողվեմ։ Այդ ալսեմ ցեզի, գահաջողվիս,
քանի որ Հիսուս հաջողվեց։ Բայց պիտի ուզես։ Այս շաբաթքանի քանի անգամ սուրբ գիրք կարդացիր։ Դու միտքը դասի։ Քանի որ մարդիկ կան ամեն օր չէ։ Թող զղջանա աշխարհին անոնք։ Հետո մի ասեք, բոլորս, բոլորը չէ, դու քեզ ամեն խոսա։ Քանի ժամ այս շաբաթ սուրբ գիրք կրիր, կարդացիր, մի հատ հարց։ Քանի ժամ աղոթեցիր։ Քանի ժամ եկեղեցիի մասին մտածեցիր։ Այս երեք բաներ ուրիշ բան չեմ ասում։ Եթե ասոր մեջ դու տիրոջ պես չեղար, մի բան ասեմ, խնդիր ունես։ Դու համբարձած ես, դու խոսող ես միան։ Եվ խոսող ես, հոգնեցնում ես կողքինիդ, կողքիններուդ, դու քեզ և Աստծո աբաշխարի, որ մենք տիրոջ հետ կայլենք, Հիսուսի պես կայլենք, համբարձավ մեր համար, որպես համբարձն է իր հետ, մինչև վերջին ճշմարիտ երկրորդ քաղաքստյանը։ Եվ երբ որ գսի ամեն բան իր ոտքերուն տակ դրեց, ասել է, որ ոչ մի բան չի խանգարելու, լավ լսեք, ոչ մի բան չի խանգարելու, ոչ մի բան չի խանգարելու իր աշակերտներուն, որոնք որպեսի ապրին զորացյալ հաղթական կյանք։ Ուրեմն մի ասա ինձ, չեմ կարող, ժամանակ չունեմ, կորձ ունեմ, դգար եմ, հիվանդ եմ, զավակս, ամուսինս, պատճառաբանությունները, չէ՞։ Էդ մի ասա, Հիսուս համբարձավ, որպեսզի դու կարողություն ունենաս իր նման ապրիլ այս աշխարհի մեջ։ Հիսուս համբարձավ, որ մենք իր նման ապրենք։ Հիմա եթե դու իր նման չես ապրում, քո խոսքը, քո միտքը, քո ընկերությունը, քո ծրագիրները, Հիսուս համբարձումը քեզ ոչինչ չի արել, կամ չի անում։ Ամեն։ Եթե Հիսուսի համբարձումը համբարձավ քո նման, եւ դու իր համար չես կրնար, իրպես չես կրնար որ ապրիլ, ասել է, որ այդտեղ խնդիր կա։ Ուրեմն մենք այստեղ գոչ կդեմ ցեզի, համար կղոսածից մեկը զգուր եղբնե բանանին դալիս է, վեր նայիր, վերի բաները մտած է, կախնիկ ասի, վեր նայիր, վերի բաները մտած է։ Վերի բաներ, հոգևոր բաներ, բան մկարդաց իր համար մանոր մասին մտած է, Արապան է դիրոջը, երբ է դիրոջը, խոսի է դիրոջը հետ, վերնայիր վերի պաները մտած է, վերնայիր վերի պաները մտած է, ոչ թե երկու ժամ ֆիլմ դիտե և ֆիլմի պանին մտած է, ֆիլմի մասին մտած է, ոչ թե այս քրոջը հետ խոսիր, մյուս քրոջը պամպասե, մյուսին ետևեն խոսիր, մյուսին ետևեն խոսիր, մյուսին նախանցիր, մյուսին նկար գրգե, մյուսին նկարին վրա կոմենտեր է, և այլն է, աղբեր, վերի պաները մտած է, քեզ ինչ նորենգը գրտնեմ, էս մարդը ինչ է գերել, վերի պաներ մտած է, քանի որ պովրեմը էդա, որ դու վերի պաներ չես մտածում։ Վերի պաներ մտած է, սեր աստվածային պաներ մտած է, հոգևոր պաներ մտած է, մտած է քո սահմանիտ, չեմ ասել հոգևոր, սուպեր հոգևոր եղիր, բայց քո սահմանիտ մեջ վերի պաներ մտած է, հոգևոր պաներ մտած է, սուրբ գիրքի մասին մտած է, Հիսուսի հետ խոսիր, փորձե իրեն ճանաչել, փորձե եղբայր մը կդիր իրեն հետ Հիսուսի մասին խոսիր, փորձե հոգևոր պաներով սպանվիր, ոչ թե նստիր աշխարհային պաներով սպանվիր։ Մարդիկ նստում են ժամերով, միայն աշխարհային պաներ են խոսում իրար հետ։ Եվ երդասարտները, եւ ոչ երդասարտները, մի կարծեք, միան երդասարտներն են խնդիրը, մեր մեջ ոչ երդասարտները ավելի վատ են երբեմն։ Նստում են, միան խոսում են աշխարհային, ասի ինչ էր, ինչպես էր, ուր կացիր, ուրտեղից արի, երկու ժամ ան հասկացան, գոշիկիտ մասին խոսիր մի նախատասություն, երկու նախատասություն, բայց այդտեղ խոսիր մի ժամ, երկու ժամ Հիսուսի մասին։ Վերի բաները չենք մտածել, եւ մենք կսենք Հիսուս հարություն արա մեր համար, հալելույա։ Ինչ հալելույա, դու իր հարությունը քեզի բամը չի անում, քանի որ դու վերի բաներու մասին չես զարգացնում այստեղ։ Զարգացուր վերի բաները։ Ամեն, ամեն։ Հիսուս համբարձավ, ամենից կսենք ամեն, բայց այստեղ գսե, եթե ինքը աջ կողմը նստերը հորը, մենք ալ վերի վերը նստինք, մենք ալ իրենպես իմ համար համբարձավ Հիսուս։ Եվ ինքը հաջողվեց, ինձ ալ պիտի հաջողվի։ Այստեղ ես չեմ ձեր դեր խնդրեմ ինձ օգնի, որ ես վերի բաները մտածեմ, չէ, դերը գսե, որ ես կատարել եմ ամեն ինչ, դու սկսիր մտածելու։ Հասկնա՞ք,
Խնդիրը դա որ այս ամուսինս թողերթա որ ես լավ հոգևոր եմ օրինակ համը Ինչ գիտնամ քույրեր կան երբեմն Էս գինը այսպես թողլա էս խանութը այսպես լա դունս փոխվի խանութս փոխվի ընկերությունս փոխվի թուղթերս լան մամաս կա բաբաս կա որ ես լավ հավատացյալ լավ զերո բարապան դեսել են այդ բոլոր խոսքերը Խնդիրը ուրիշը չէ դու ես խնդիրը Վերի բաները փնդրե, վերի բաներով ապրիր, վերի բաներուն ժամանակ դուր դարելի է, դարող ես գրնաս, դուն հիմա փոքր հավատացյալ գրնաս, քանի որ Հիսուս համբարձավ քեզ համար։ Ուրեմն խնդրեմ պատճառաբանություններ մի գտնեք։ Շատ թաս ունիմ, շատ կորձ ունիմ, շատ ասս ունիմ, շատ ինչ գիտեմ հոգներ եմ։ Հալելույա։ Ամեն։ Հաջորդ համարը գարտանք։ Որ մի համարն է Հեբրայցից 7-ը։ Եբրայցից 7-ը ինչ ասում։ 7-ը 25, նայեցեք ինչ կսե։ Հիսուս համբարձավ։ Ուստի բոլորովին գլսեք այս համարը։ Բոլորովին գարող է ապրեցնելու զանոնք, որ իրմով աստուծո գուքան, որովհետև ինք միշտ կենթանի է անոնց բարեխոս լալու համար։ Երգինք ելավ, որ անոր գմոդենա իրեն, ուրեմն երգինք նայի, ֆերիպաները կապրեցնե իրենց։ Գիտեք ապրեցնելը ինչ է։ Ինչի՞ որ մերերը ինք ապրինք։ Այս ապրեցնելը կենթանի հոգևոր զորության կյանքն է։ Երբ կսե կմոդենան անոր, ես ինչպես կմոդենամ Հիսուսին, դուք ասեք, կամ դուք ինչպես կմոդենաք Հիսուսին աղոթքով։ Ինչպես ասենք, վերի բաները մտածեք։ Երբ որ վերի բաները կմտածենք, այդ աղոթքն է։ Ամեն անգամ որ աղոթքով կմոդենաս դեր Հիսուս Քրիստոսի, քեզ ապրեցնելու կսկսի։ Օ, հալելույա։ Շունչ կղարգեք օրաց։ Անոր համար գսեմ միշտ աղոթքի մարդ եղեք, ժողովուրդ աղոթողներ մի լինեք աղոթքի մարդ։ Որչապ գսեմ անչապ աղոթքը բացում է մեր գեղեցիկ մեջ։ Սատանան լավ կործ անում։ Աղոթքը թաթարացնում է շատերուն։ Քանի որ քիդի աղոթող մարդն է, որուն արջև ինք պիտի խեղդվի։ Անոր համար է որ աղոթքի հոգին կգանկնեցնե Եվ չեմ գիտեր քանիներ այդ քանի ռոպե ինչ գաղութեք դերևս մեկ ժամալ գաղութես սխալալ գաղութես դերևս բայց անոր քրիստոսի գմոդը աղոթքը ինձ քրիստոսի մոդենալն է վերի բաները բնդրելն է հուր քրիստոս նստեր է հոր աչք կողմը եւ որ ես կմոդենամ դերը գսե մոդեցար ինձի բա մի հատ շունչ քեզի հավիտական կյանք մենը փչեմ մի հատ շունչ ար սարկիս մի հատ շունչ ար մի հատ երկնքի օքսիժենը մի հատ ապրիր մենը երկնքեն եկած նոր հոդ մկակովրատ նոր շունչ մկակովրատ երկնքի շունչը քեզի պետք է այս մարդկանց քեզ շատ հոդեցրեցին ամենը սողսողտոր գերեն վերևից քեզի երկնային շունչ պիտի դամ որ լավ շունչ կա կոպերնիտ հասկացա՞ք չեմ իդ կգադա գնեմ բայց իրականություն է Բայց եթե որ ես չմտնեմ այդ ցանկի հոգևոր աղոթքի ցանկի մեջ, պիտի նսեմ ասոր խոսքը, անոր խոսքը, անոր խոսքը, անոր խոսքը, պիտի փոզո, պիտի թունավորվեմ ասոնց խոսքերով եւ ավելի վատ բաներ իմ մեջ դուրս բերելեմ։ Բայց եթե որ աղոթքով ես կմոդենամ, դիրոջ դեր այնպես կնեմ որ ամեն ունցայինը գլերեցնի եւ երկնային նոր շունչ կուտա ինձի եւ այդ շունչը իմ մեջ կներշնչեմ եւ արդաշնչեմ եւ երբ որ ես արդաշնչեմ արդեն այդտեղը օրտություն գլա 4 օրիներուն անոր համար գսա անոր գմոդենա աստծո դերը գները եւ իրեն կապրեցնե ես ապաշխարության համար գրնան գսել ես վերստին ծնունդի համար գրնան գսել ես համարը եւ նաեւ գրնան գսել մեր ամեն օրվա հաղորդի համար եւ խոսքը սադիկա գսեմ վերի բաները փնդրենք ժողովուր աղոթքի մարդը գփավե աշխարհային բաներով սպառվի մարեցեք ձեր ինտերնետները ձեր ինստագրամները ձեր ֆեյսբուքները իմ նկարներս հանեցեք մյուսին նկարները հանեցեք ամեն նկարները հանեցեք աղոթելու սկսեցեք հալելույա արդեն ամենը սող չեղավ քանի որ գբանգ իրենց գբանգ իրենց հալելույա ով գսե որ Հիսուս դեր է մի հատ արծում ով Ձերքը փարս ըրեմ մատ տեսնեմ։ Ով գսե որ Հիսուս դեր է։ Okay. Գիտեք դեր ասել է հրամայող։ Հիմա այդ ձեր փարսրացողներուն դերը հրամայում է ցեզ։ Բոլոր պորտապներուց մեջ են հանեցեք թերապիկասյոնները։
Հիմա ինձ ասեք, ընդունում եք կամ չէ։ Այո։ Այո։ Հա դնայեմ, օրեք։ Անոնք որ չունին, հեշտ է, անոնք որ ունին են խնդիրը։ Հեշտ է խոսում ա։ Հեշտ խոսում ա։ Այդ մարդը գսե որ 1 միլիոն ունենայի եկեղեցի գուտայի։ Մեկ եկավ ինձի դարիներ առաջ ասավ, 1 միլիոն ունենամ եկեղեցի գուտա, մսի քրբանը ինչ կա հիմա։ Մի 100 օգ գասի, 100 դուր հելը։ Մնացածը գուտա։ Հեշտ է, երբ որ չունենանք, չունենք կսենք, հետը պատ կուտ կլեն ասանք։ Հարավոր վիդերը։ Դերը դապրեցնե շունչ գուտա, բարի խոս է ինձ ամա։ Երբ որ մեր մեջ մեկը դգարացավ, ժողովուրդ, երբ որ մեր մեջ մեկը կդգարանե հավատքով, գթույլնա, գբադայի չէ, մեղ կալ գկործի, գբադայի չէ, մենք կծադաբարդենք, ոչ, դգարները գնդունինք, գսիրենք, գշրջապատենք, քանի որ դեր այդ կործը գնե։ Նայցեք ինչ կբադայի, երբ որ դգարը մարդը մեր մեջ, ես, իմ մասին գնամ խոսիր, Գայան Քույրջան, իմ մասին գնամ խոսիր, Կոմասիոն, Գայան Քույրը դգարացավ, ասենք դե, եւ ինգավ, գբադահի, գբադահի, ինգավ, այստեղ գսե, երբ որ Գայան Քույրը մոդենա տիրոջը, աղոտկով, զղջումով, բարզությամբ, խոստովանությամբ, երբ որ գմոդենա տիրոջը, համարը գսե, Հիսուս միշտ գենթանի է, քեզի բարեխոսը լալու համար։ Քանի որ հորը աչքով մնաց դեր քեզի համար, չմորնաս։ Քեզի համար համբարձավ։ Որպես ինք շատ լավ գիտե որ պիտի ինաս։ Բայց այդ ամեն ինալուն շատ լավ գիտե որ ինք կռնա բարձրացնել։ Բայց պետք է կայանեն գա։ Խոնարվի, խոստովանի։ Խոստովանի գադիրոջ դերը կբարձրացնի։ Եվ իրեն գուտա քիչ առաջ ասի այդ ամբրեցնելու շունչը, որ գսե Գայան Զավագս, կովրետ, ուրախացիր, ես կեզ հետ եմ, մի հատ աչանես, զղջա, գնար, շտկե հարցդ, բայց ես կեզ հետ եմ, դու իմն ես, ամեն, այսպես է, որ գմեծանա, հաջորդ անգամ, եթե պիտի ինան նույնիսկ գհիշե դիրոջ սերը, եւ մեկ հատ չին առ այդ վիճակին մեջ, քանի որ գտեսնե դիրոջ անհամ, ինչպես են, անսահման սերը իր համար, հալելույա, ուրա ժամանակ գնում է առաջ, լավ է, չէ վիճակնիս, մեկ վրաս է ժողովուրդ, լավ ենք, հալելույա, բալել, հա, չէ, լավ ենք, հալելույա, հազիվ մտել ենք, հազիվ մտել ենք, խնդի չեմ նայր, չեմ նայր, չեմ նայր, մեկ անգամ դեղմը կարոզի գնացել է ժողովուրդ այսպես մեծ եկեղեցի եր ուրեմն կկարոզեմ բան ժամանակ անցել է լուրջ ունիմ, բայց ես մեջը ինչպես բանը ասում է, Արփինեն ասում է, մեջը մտերենք արդեն հիմա չեմ կարող գդրել այդ վիճակը, հիմա հովիվ այդտեղ ինձ ասում է, որ լսի հովիվ ջան չեմ նայում ժամին, գներես, ես կսա, հա, քանի որ հա, այդպես վիճակի մեջ եմ չես կրնար, դերը չի ուզում, որ գանքնի, այն կամ դեղ էր, որ երբեմն դերը ուզում է գանքնի, հիմա չի ուզում գանքնի, ժողովուրդ ջան, ալելույա, համացայնենք պրոս, դերը համբարձավ, որ կյանք տա, այդ ճշմարիտ կյանքը, հոգևոր կյանքը, Սուրբ Օգի լեցված կյանքը, աղոթքի կյանքը, մարգարեության կյանքը, հրաշտելու կյանքը, համբարձավոր ապրինք ժողովուրդ ջան, ալո, լսում եք ինձ, ձեր համար, Փառք Հիսուսի, բա ուր են այդ հավատացյալները, որ հավատում են, որ Հիսուս համբարձավ իրեն համար, ուր են, հալելույա, նստած են, մենք հոսենք 9-րդ գլուխ համար 24 Փառքեզ դեր որ սոված չենք Տիրոջ խոսքը գերագրում է մեզ համար 24 շիդագե չէ 9:24 Քանզի Քրիստոս ոչ թե ցերակորդ սրբարանը մտավ որ ճշմարիտ օրինակն է համապուն երկինքը լավ լսեցեք ինչ պիտի ասե որբեսի մեզի համար Աստուծո արչև ներկայացնի Այս դե շատ բան չի։ Ինձի համար մտավ երկինք ինձի համար մարդակործ գսե մարդաշեն դաջարի մեջ չմտավ երկինք մտավ
Երկինքի դաճարը սուրբ տեղը, որ ինձ ներգայացնի Աստծո, փառք ես դեր, որ համբարձար իսկապես իմ համար Հիսուս։ Շնորհակալ եմ, որ ինձ կներգայացնես երկնքում։ Շնորհակալ եմ, որ փարեխոս ես իմ համար։ Շնորհակալ եմ, որ ամեն ինչ ոտքի տակն է եւ անոր գմոդենա քեզ ոչ մեկ արգելք չունի հաղթական կյանք ապրելու այս աշխարհի մեջ։ Փառք ես Հիսուս։ Հալելույա։ Լավ լսեցեք, Հիսուս ամեն ինչ ոտքին տակն է, արդյոք։ Ամեն ինչ ոտքին տակն է։ Բայց այն մարդուն համար, որ հավատքով գմոդենա Հիսուսին։ Հիսուս Տեր ամեն ինչ, լավ լսեցեք, ոտքին տակ է որ գսե հավատքի աշխարհի մեջ։ Տեր աշխարհի մեջ չէ, մի դեր լադիկա Տադաստանի օրը։ Բայց միջև այդ Հիսուսի ոտքի տակ ամեն ինչ կա։ Այդ մարդուն, որ հավատքով գմոդենա երկնքի աթոռին։ Հիսուս Քրիստոսի աչքը, աչքով նստող Հիսուս Քրիստոսին։ Եթե որ գմոդենաս, հավատքով գառնես, Հիսուս կսե՝ «Հը, քո վրատ երկնային շունչը»։ Կփարի խոսեմ քեզ համար, ես քեզ համար այստեղ եմ, չմոռաս, երկինք նստել եմ քեզ համար։ Ես քեզ ասեմ, եթե աշխարհի մեջ մեկ հոգի ըլլար, դու կայանք ու ջան, եթե ըլլար Հիսուս քեզ համար, միա քեզ համար հոր աչքով ու նստեր։ Ամեն։ Հա, մի նախացի կայան ասացի, մենք կար բոլորս։ Հալելույա։ Միասին, ամեն։ Բայց ասելիկս մեկ հոգի արժեքավոր ենք։ Ամեն մեկս արժեքավոր ենք, եթե հավատացել հասկնա, որ ինք արժեքավոր է, ժողովուրդ գիտեք, որ չափ պիտի ցածկրդենք ուրախությունից։ Գիտեք, որ չափ ուրախ պետք է լանք, որ մենք իսկապես ծիրոջը ցերկելու մեջ ենք։ Փող սուրբոքին հայտնի ասիկա, քեզի չեմ գիտեր ինչպես, բայց իր քորն է, ես էլ չեմ կարողանում քեզ բացադրեմ այս կետը։ Հալելույա։ Լուրջ, լուրջ ծիրոջից պետք է ստանա սրբիտ մեջ։ Էլ մորցեք ժողովուրդ ջան, եղբայրական, ընտանեկան, եկեղեցական, բաները, դուք մտեք հոգևոր կյանքի մեջ, երբ որ Սուրբ Հոգին մեջ ես Հիսուս Քրիստոսով, արդեն պիտի երևնա այդ բանը, որ դու երկնքի հետ կապված ես։ Եվ գաղտնեմ, որ մեր եկեղեցիի մեջ երկնքի հետ կապող մարդը լինի, փոխվի, լրողը երկելու սկսի, երկողը լրելու սկսի, երբ մնանալ պետք է, աղոթ-աղոթողը աղոթի, փարապանի, երկրպակի, նախաբան, աբաշխարությունները լա, փոփոխությունները լա, մարդիկ կան արժևս են, որ ես այսպես էի, հիմա այսպես եմ, վկայություններ, փոփոխություններ։ Ես ծեր երազանքը չէ՞ վերե գերեցին ամա։ Եթե երազանք առաջինը դու արի, արի, աբաշխարի, զղճա, ասա դեր, ես չեմ ուզում այսպես քաղ հավատացելը լալ, եկեղեցիի մեջ կամ միան երևնալու համար, կամ մի քիչ նստին խոսին երևը, ովի վստեղ կարոզում ենք այդտեղ երևը խոսում են, կամ ինք այդ անում միշտ տեղ իրար հետ խոսում են, կատակեմ անում եւ այլն, ժողովուրդ ջան, գաղակը վերջացավ, խաղը վերջացավ, Հիսուս աչքով մնստերը, որ մենք զորավոր հավատացյալներ ենք։ Ամեն։ Եվ այս կարոզները ինչի՞ որ մի բան սովորացնում են իրար, բարձրապես հիշեցնում ենք, որ այս բաներու մեջ մենք դգար ենք, շատ բարձ բաներու մեջ մենք դգար ենք, ուր մնաց մեծ բաներու մեջ։ Հալելույա։ Ամեն։ Վերջին համարնալ գարտամ Հրոմեացի 8-ը, հա, գդերվերեմ 34 համարը գարտում եմ 8-ը 34։ Ուրեմն ով է, ով է գամ ինչ բան է, որ մեզ գտադաբարդե Քրիստոս է, որ մերավ մանավանդ որ հարությունալ արավ եւ աչքով մնստավ Աստծո եւ մեզի համար բարեխոսություն արավ։ Ամեն, ամեն, ամեն։ Ով է ինձ տադաբարդա։ Հալելույա։ Ով իմ մասին վատպան գխոսի։ Հա, խոսող գխոսի, գիտեմ, բայց արդեն խոսողը վախնալու սկսավ։ Ես գիտեմ, որ դու գխոսիս իմ մասին։ Նայեցեք, այստեղ ինչ հոյակապ ազատագրության խոսք է, եթե լավ հասկացաք։ Մենք պրոբլեմ ունենք, որ երբ որ լսեցիր, որ Գարոյի մասին խոսին, որ Գարոն իմ մասին վատ բան խոսեր է։ Եկավ Աշոտը եւ ասա, որ գիտես, Գարոն քեզ համար վատ բան խոսեցավ։ Ես սկսա խանգարվելու, իրար անցնելու, վայ Գարոն իմ մասին, ես իրեն ինչեր ըրի, լավ դղա է, լավ ընկերություններ ըրեմ իրեն, իրեն բզդիկության իրեները մը սեվագի իրեն ձնուն թափերության հիվանդանոցի դեմ բերել դուն, ինձ համար վատ բան գսե, վայ Գարո, վայ այդպես մը միդլար, վայ Գարո, ինչ ուր ինձի, եւ սկսա խանգարվել եւ գխանգարվիմ եւ գխանգարվիմ, հելո փարգություն գուկա, վայ նայր ինչ պիտենեմ քեզի Գարո, նայր ինչ պիտի ասեմ քեզի, նայր ինչ պիտի անեմ, ուրեմն ինչ եղավ,
Արի խոսքը եկավ իմ մեջ, թադաբարդվեցավ, այդ խոսքը եկավ իմ մեջ եւ սկսավ իմ մեջ ապրել։ Եվ անշուշտ արդյունքը ինչ է։ Կանտեց, գարոինը կանտեցի, աշոնն ան կանտեց։ Հա, հալելույա, չէ, գարո, հալելույա։ Բայց եթե որ Աշոտն է մեղավորը։ Ինչպես միշտ Աշոտ ջան։ Դու մեր մեղ, ինչ ես դու այդ հա, հալելույա։ Ասի բարի փաներ։ Նայեցեք ժողովուրդ ջան։ Համարը գսե ինձ այստեղ։ Ով գրնա ինձ մեղատրել։ Կամ թատապարդել։ Անշուշտ խոսքը մեղքի մասին է։ Սատանան եւ մեղքը չի գնար ինձ թատապարդել, բայց նաեւ։ Եթե մեկը վերինին հետ կապված է։ Եվ ասոր բոլորը սա պրոբլեմ ունենք։ Եվ որ մեկը վերին հետ կապված է։ Եվ գուկա այն մեղատրանքի խոսքերը աշխարհեն, քիչարաջսի սող սխտորի հոդերը, աշխարհեն եւ որ գուկա, եւ որ այդ բոլորը գուկան քո մեջ, եւ դու վերինին հետ կապված ես, դու գսես հետեւյալը. Այդ Տերը իմ համար գբարի խոսե։ Ամեն։ Խոսե միակ Էստեր քույրեսապ, եթե գրնաս, ժողովուրդ ջան, Հիսուսով պիտի կարենանք։ Ամեն։ Եվ եթե չկարենամ, ասել է որ Հիսուսի հետ խնդիր ունեմ։ Ասել է որ վեր չեմ նայիր։ Ասել է որ վերի բաները չեմ մտածեր։ Ասել է որ երբ նայիմ բաներով իմ մեջս լեցված չէ։ Ասել է որ Տերի մեջս լեցված է աշխարհային սող սխտորներով։ Իմ մեջս պետք է լեցված է վերի բաներով։ Երբ որ վերի բաներով լեցված է, ով գրնա ինձ միացրել մեմ ասենային։ Ով գրնա քո մասին վատ բան խոսի։ Ով գրնա քեզի դեմ այսն էլ անի։ Թողնեն, ոչ թե չեն գրնար, գնեն, հալելույա։ Ինչի՞ որ չեն անում։ Ինչ են ասում քո մասին։ Հա, անցալորը մեգում ասի, ավելավե չլսեմ, ինչ են ասում իմ մասին։ Քանի որ թե լսեմ գրնալալ փարգանամ, ավելավե միասեք, դերից դերյակ չեմ միասեք ինձ։ Հեչ միասեք ինձ։ Ժամանակա գիտնամ, ադարի մասին։ Դու յալ գիտնաս, կամ կախ բաղվիտ բաղված բան չի գա։ Քախնիկ մեկ տեսես մեգումը, երկու տեսես մեգումը, երեք տեսես մեգումը, որ մը գթարն այդ քախնիկը քրխի կգտնի։ Ինչ որ գփորես մեջը բիլի ինաս, չմորնաս, ժամանակի հարց է։ Ժամանակի հարց է։ Անոնը շտկրտի հարցերը դու մարդկանց հետ երևի չխոսաս։ Եվ երբ որ գա այդ մտքերը, որ մեղատրանք, այս ցավ, դարաբանք, նեղություն, հոն հավատացյալը գսե, Հիսուսին այողը գսե, ին դերս, ինք գբարի խոսե իմ համար։ Ամեն։ Հզոր հրճագում է։ Քանի որ ես վերի բաները գնայմ, Հիսուս համբարձավ, որ ես վերը նստիմ։ Մեկ խոսքով մենք հալ համբարնանք։ Համբարնանք։ Օրական մի քանի անգամ համբարնանք։ Ելենք, ելենք իջնենք, ավելավ չիջնենք, բայց ստիպված գինանք իջնենք որ։ Ստիպված իջնում ենք, բայց ելենք վերև, ելենք վեր, ելենք վեր, ելենք վեր։ Վեր նայինք, վերի բաները, վերի բաները։ Սուպտիրկը բաց կարդա։ Մենակ, միայն դու սուպտիրկ եւ Աստված։ Ողքի մարդուզը փագի, տելևիզիոն փագի, քարոզները փագի, դու Աստված եւ խոսք, դու Սուրբ Օքի եւ խոսք։ Լեցուր, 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 լեցուր միտքդ վերի բաներով, լեցուր միտքդ վերի բաներով, մի թող միտքդ կա ուրիշ աշխարհային երկրորդական բաներ։ Ըրե միակ մինիմում սինդիկալ գսեմ ֆրանսերեն, ամենեն փոքր ինչ պետք է ունես, անի գա ըրե էջը փագի երբ վերել։ Կարծես թե վերևից իջնում ես, կորձը դառնում ես, ելում ես վերև։ Հալելույա։ Ես եթե մեր դունը որ վարը նստեր ենք, ասեմ՝ հատ վեր ելեմ, իջնեմ։ Իրենք կգարձեն ուր միդելեմ, վերը սենյագս։ Անշուշտ վերը սենյագս է, բայց վերը սենյագս ինչու՞ գելեմ, որ վեր ելեմ։ Հալելույա։ Հալելույա։ Գտնենք վերի սենյակներ, վեր ելնելու սենյակներ։ Ժամ անգամ ես ըրերը երդասարդներուն սեր էի, մեր ջամբարին խոսեցան, վրաս դիզաղացան մի քանիներ, ուրիշները սկսան ընել շատ լավ էր, վկայություններ եկավ մոտս, որ հովիջան ես ինչ լավ բան ես ասում, ժամը անգամը երկու րոպե վեր էլ եք, լուտ կապնվեցեք, իջեք կորձենի դրեք։ Երկու ժամը անգամը ձեր բաները, ալարմները, թող զանգե, զնգ, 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 ինչ որ են է գանկնի, սկսի դիրոջ մեջ մտնել։ Կանգնեցրու փիլապը, կանգնեցրու կորձը, կանգնեցրու խոսքը, կանգնեցրու տելեֆոնը, կանգնեցրու ֆիլմը, կանգնեցրու ամեն ինչը։ Ես դիրոջս եմ, ես համբարնամ մեմը դիրոջ հետ, մեա թափտվին իմ դիրոջս, մեա դորտնեմ իմ դիրոջս, հետո ետ իջիր կորձը դրե, հետո նորեն ետ ել, հետո ետ իջիր, հետո ետ ել, որ չափ վերելես, անչափ լավ գիճնես։ Ամեն։
Որտեղ վերամնաս, անչափ լավ բաներ գնես աշխարի մեջ։ Ամեն։ Համբարնանք Տիրոջ մոտ։ Հալելույա։ Հալելույա։ Երբ որ այս շաբաթ նեղանալու ժամանակ կգա, քեզի եւ ինձի։ Համբարնանք։ Քանզի Հիսուս մեզի վերը կսպասե։ Ամեն։ Համբարձավ իմ համար։ Համբարնամ իր համար։ Գտնամ սերես բանը։ Համբարձավ իմ համար։ Համբարնամ իր համար։ Որ կհամբարնամ իր օրհնությունները կտեսնեմ եւ իր համար կապրեմ այս աշխարի մեջ։ Հա, եւ գսես որ զուր չես։ Այսօրվա մեր քարոզի վերնակիրը համբարձավ իմ համար, համբարնամ իր համար։ Հալելույա։